Վարդը զարգելի հետ որդեր, մենք շահունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է հայրենի կուսակցության անդամ Բաբկեն Արությունյանը, վարդս պարանարությունը շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Երեկ առաջին նախագահ Տեր Պետրոսյանը խոսեց հանրայինի եթերում, ինձ համար ընդհանուր տպավորությունն այն է, որ լրիվ պեսիմիստական մոտեցում էր, մեր հարցերը այլևս որոշված են, պետք է նոր կապիտուլյացիա ստորագրենք և քաղաքական հիմնական ուժերը, որոնք կան քաղաքական կյանքում, հատկապես խորհրդարանում, պետք է աջակցեն այդ պրոցեսին։ Խնդրեմ, ձեր դուք ինչ ընկալում, ինչպես ընկալեցիք այդ խոսքը։ Նախ սկսենք նրանից, որ երեք նախագահների հանդիպման հետ կապված հասարակության մի զգալի հատվածի մոտ բավականին մեծ սպասումներ կան։ Տեր Պետրոսյանը ինքն էլ ուրեմն իր խոսքում նշեց, որ գործընթացը չի համարում ավարտված, չնայած որոշակի շեշտադրումներ արեց, դրան էլ նախորդել էին մամուլում տարբեր քաղաքական ուժերի հետ ասոցացվող որոշակի հրապարակումներ, ու հետևաբար պետք է լիներ նաև որոշակի գնահատական, այսինքն մարդիկ եթե հույս են կապում, չէ՞ պետք է որոշակիորեն տեղեկացված լինեն, ինչ մոտեցումներ կա, ով ինչ գաղափարի կողմնակից է։ Ես մինչև ձեր բուն հարցին անդրադառնալը ուզում եմ հետհայաց գցել, հա՞, իրավիճակը պատկերացնելու համար, հիշում եմ նախորդ ընտրություններից առաջ Տեր Պետրոսյանը ինչ էր առաջարկում։ Միասնական դաշինքով երեք նախագահները մասնակցեն, չէ՞, ընտրություններին, իրենք ուրեմն չհավակնեն երկրի ղեկավարի պաշտոնին, որպեսզի կարողանան այդ իշխանությանը հեռացնել, երկիրը այդ վիճակից դուրս բերել։ Չստացավ այդ դաշինքը, գործընթացը գլուխ չկա, ոնց որ ասում են, ինչ-ինչ պատճառներով, թե ինչն էր, ինչի շուրջ չպայմանավորվեցին և այլն, նեղան տարբեր գնահատականներ, բայց գործընթացը գլուխ չկա, այսինքն մի փորձ արդեն կա, տեսել ենք մեկ տարի առաջ, որ չի ստացվել այդ ֆորմատը։ Վերջերս Իշխան Սաղաթելյանը, չէ՞, նման առաջարկ հանդես բերեց, որպեսզի երեք նախագահները կաթողիկոսի միջնորդությամբ հանդիպեն, գտնեն որոշակի լուծումներ, նոր դրանից հետո արդեն ավելի լայն ընդգրկում կարծում եմ կունենար, այսինքն տարբեր քաղաքական ուժեր և մենք և այլ քաղաքական ուժեր միգուցե կոնսոլիդացնենք մեր ուժեր ու այս իշխանությանը հեռացնենք։ Ինչ ասեց առաջին նախագահը, ես մի քանի ուղղություն ֆիքսեցի, մեկ ինչ էր ասում, ասում էր Ղարաբաղը էլ մերը չէ, բայց չասեց ումն է, ռուսներին է, ադրբեջանին է, ումն է, այս հարցը ինձ համար գոնե մնաց բաց։ Երկրորդը, որը առանձնացրել եմ, դա ինչ էր ասում, ասում էր կա երկու տարբերակ, ամերիկյան առաջարկ Եվ ռուսական առաջարկ, հա, խոսքը վերաբերում է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման, ուրեմն Ղարաբաղի հիմնահարցին, այսինքն ընդհանուր էս մեր վիճակի հետ կապված կա երկու տարբերակ։ Ասում եմ, եկեք միասին որոշենք Նիկոլներ մեզ հետ, թե որ տարբերակն ենք մենք ընտրում։ Իսկ դա գուցե նշանակում է նաև փոխում ենք Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը, թե չեն փոխում, որտեւ պարզ է, չէ՞, թե ընտրում ես ռուսական, ուրեմն շարունակում ես դաշնակցային հարաբերություններ ունենալ, եթե չես ընտրում, ընտրում ես ամերիկյանը, ուրեմն փոխում ես արտաքին քաղաքական կուրսը։ Համենայն դեպս ի մոտ այս որոշակի այդ տպավորությունը ստեղծվեց, ես չեմ պնդում ասել, եթե ընտրում ենք, ես անպայման պետք է փոխենք, բայց չեմ էլ բացառում, որ այս խնդիրը մեր առջև կծառանա։ Ընդհանուր վերցած, այս մի քանի ուղղությունն եմ ես առանձնացրել, բայց մի բան էլ ինչը չեմ կիսում, ինչ էր ասում, այ լինելու է նոր կապիտուլյացիոն ակտ, պետք է ուրեմն դա ընդունենք, այլ տարբերակ չկա, ասում էր, որ եթե կա բաուր այդ առաջարկը, այս ժամանակին, հա, վկայակոչելով 97 թվականի դեպքերը, երբ ինքը հրաժարական տվեց, և այլ, և այլ, բայց գիտեք, 97 թվականից հետո 20 տարի
մենք տեսել ենք, որ Արցախը շարունակել է լինել մերը, ազատագրված տարածքներով հանդերձ, ու կորցրեցինք, որովհետև եկավ Նիկոլ Փաշինյան անուն ազգանունով մեկը, որ երկիրը հասցրեց այս վիճակին։ Ինչ կլինի, ինչպիսին կլինի երկրորդ-երրորդ նախագահների արձագանքը, դժվար է ասել, բայց կարծում եմ լինելու են արձագանքներ ու պետք է լինեն արձագանքներ, ի վերջո կա հասարակական որոշակի սպասում լսելու նաև երկրորդ և երրորդ նախագահների արձագանքները։ Բայց այս ամենով հանդերձ ես ուզում եմ նաև խոսել նրա մասին, որ երբ որ Տեր Պետրոսյանը չկար այս գործընթացում, եղել է փրկության շարժում, որին մասնակցել են նաև երկրորդ, երրորդ նախագահները իրենց թիմակիցներով, այսինքն մենք ունեցել ենք փողոցային պայքար, ու եթե նույնիսկ այնպես ստացվի, ես էլ եմ ասում, ուզում եմ հուսալ, որ երեք նախագահների ֆորմատը կստացվի ու կդառնա ավելի լայն համախմբում, բայց նույնիսկ եթե երրորդ նախագահի ներողություն, առաջին նախագահի հետ ընդհանուր հայտարարի հնարավոր չլինի գալ, միավորման գործընթացը կշարունակվի, կհստակեցվի ով է լինելու ընդդիմության թեկնածուն, նորից կտրվի ընդդիմության շարժմանը, չեն կրկնի նախկինում թույլ տված սխալները ու կարողանանք շարունակել փողոցային պայքարը։ Այս գործընթացը պետք է լինի անպայման թափանցիկ։ Շատ կարևոր է, որպեսզի այդ հարցադրումները, որոնք որ կա հասարակության մեջ, ստանան իրենց պատասխանները երկրորդ, երրորդ և առաջին նախագահի կողմից։ Պարզ է, չէ, երբ որ Իշխան Սաղաթելյանը ուրեմն նման նախաձեռնություններ ցուցաբերում, կաթողիկոսի միջնորդությամբ երեք նախկին նախագահները որպեսզի հանդիպեն, այնպես չի, որ չգիտեին առաջին նախագահի դիրքորոշումը, կամ հնարավոր ուրեմն քայլերը, որը լինելու է առաջին նախագահի կողմից։ Բայց եթե այս ամենը իմանալով հանդերձ գործընթացը նախաձեռնվել է եւ իրենց հավանություն են տվել մասնակցելու գործընթացին եւ երկրորդ եւ երրորդ նախագահը, նշանակում է իրենք տեսել են հավանականություն, որ այս գործընթացը կարող է ունենալ ուրեմն արդյունք։ Թակարակ պարագայում հարցեր կառաջանա, ինչ ենք հրավիրում առաջին նախագահին, որպեսի հետո չստացվի, հետո ասեք, այ չգիտեմ, այս այն դեպքը չի, եթե ավելի պարզ ասեմ, որպեսի բանը, պրոցեսը ձախողվի ու մեկը գցի մյուսի գրպանը, հա, ձախողումը, այ մեղավորա սա, մեղավորա սա, մեղավորա կամ այն մյուսը, բայց դեպքում հարց կառաջանա, օքեյ, մեղավորը, ուրեմն երեք հոգեք, չէ, երեքից որին մեղադրում եք, են երկուսով եկեք ընդհանուր հայտարարի, հայտարարենք թեկնածում, առաջարկեք նաև այլ քաղաքական ուժերի, ձևավորենք օրակարգ, գնանք իշխանությանը հեռացնենք, սա պետք է հստակ լինի, այդ իշխանության գործելա ոչ ամեն ինչ գցել, ասենք, նախկիների գրպանը, նախկիներն են մեղավոր, նախկիներն են, ռուսներն են մեղավոր, ՀԱՊԿ-ն է մեղավոր, չգիտեմ, պարսիկներն են մեղավոր, քրդերն են, բոլորը մեղավոր են, այդ չի աշխատելու ընդդիմության պարագայում, որովհետև ընդդիմության ուրեմն հարող քաղաքացիները այդ գիտակցությունից վեր են, ընդդիմության հարող քաղաքացիների համար այս ամեղավոր, այն ամեղավոր, այդ հոգնել ենք մենք այդ ամենը։ Ինչ եք սպասում, որովհետև ակնհայտ է, բոլոր շատ վելուցաբաններ ասում են, որ մոտեցել է այն պահը, երբ Նիկոլ Փաշինյանը պետք է ընտրի կարգավորման որ առաջարկին է կողմ, եւ ինչպես դուք արդարացիորեն նկատեցիք, եթե մենք ընտրում ենք իշխանություն, այսինքն ընտրում է արևմուտքի, հավաքական արևմուտքի առաջարկը, ապա դա նշանակում է քաղաքական վեկտորի փոփոխություն նաև։ Վելուցաբաններ կան, որոնք ասում են, որ երրորդ նախագահն է ասել, որ Նիկոլ Փաշինյանը ստիպված է լինելու կողմերից մեկին, այսպես ասած, գցել։ Այո։ Հիմա դուք չեք նկատում միտում ստեղծել մի այնպիսի իրավիճակ, նաև այս հակառուսականության ալիքը հաշվի առնելով, որ Հայաստանում այնպիսի մթնոլորտ ստեղծվի, որ
Պլանավորվող գցելը լինի ռուսական կողմին, այսինքն ռուսական կողմի գցելու դեպքում, այստեղ չլինեն ուժեր, որոնք կարողանան դիմադրել. Եվ նաև լինելով վեկտորի փոփոխություն, նաև այստեղ երկու տարբերակը, ինչու եմ ես շեշտում Ռուսաստանին չգցելը, չնայած պարզ է, Ռուսաստանի շահերից ելնելով է ցանկանում, որ Արցախը դեռևս մնա, հա, բայց արևմտյան կողմը ընդհանրապես առաջարկում է հրաժարվել Արցախից, այնպես ինչպես այս իշխանություններն են ուզում, դա թողնել Ադրբեջանին և կարգավորել հայ-ադրբեջանական խնդիրը, Հայաստան-Ադրբեջան եղած կոնֆլիկտը։ Դուք ինչպես եք տեսնում, կա նման հավանականություն, թե ոչ։ Ես ավելի քան վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը ստիպված է լինելու կամ Ռուսաստանին, կամ Ամերիկային գցել, կողմերից մեկին նա ուզի, թե չուզի պետք է գցի, որովհետև ինքը իր քաղաքականությունը կառուցել է ոչ թե շահերի համադրման վրա, այլ հակադրությունների վրա, շանտաժի վրա, կամ ավելի կներեք արտահայտությանս համար, այդ վերջերս հաճախ եմ ասում, պորտը տեղը դնելու վրա, կամ պետք է ռուսների պորտը տեղը դնի, ոնց որ իրանք սիրում են, չէ, այդ ձևակերպումներով խոսել, կամ Ամերիկայի, կամ, այսինքն սա է իրավիճակը։ Հիմա բայց ո՞րն է ավելի հավանական, այդ տեսնում եք ինչ գործողությունները։ Գիտեք, իշխանությունները ամենքերպ սնուցում են հակառուսական, միանշանակ այդտեղ երկրորդ կարծիք չկա, ամենավերջին մեղադրանքներն են հնչեցնում, պատգամավորի ԿՊԱ-ական պատգամավորի նույնիսկ շուրթերը, որ պատերազմից հետո զենք չենք ստացել, հետո միջև այդ իհարկե տեսնում ենք տեսանյութեր, որ գնում էր նախկին պաշտպանության նախարարը, ասում էր պայմանավորվածություններ է ձեռք բերել, չգիտեմ, կրակում էր, վիդեոներ էր անում, ինչ-որ ինքնաթիռներ են ցույց տալիս եւ այլ եւ այլ, այսինքն այնքան հակասություն կա այստեղ, դժվար է այսպես միանշանակ ասել կամ հավանականություններով դատել, որ ավելի հավանականը կգցի ռուսական կողմին, թե հայկական կողմին։ Ինչ էր ասում Տեր Պետրոսյանը։ Ամերիկյան կողմին։ Ամերիկյան կողմին, որտեվ հայկական կողմը ամեն դեպքում գցված է արդեն։ Ինչ էր ասում Տեր Պետրոսյանը։ Ասում էր, եկեք, մի կողմից ես իհարկե դա հասկանում եմ, մյուս կողմից դա հարցեր է առաջացնում։ Տեր Պետրոսյանը ասում էր հետևյալը, քանի որ գտնվում ենք նոր կապիտուլյացիան ակտի, կապիտուլյացիոն ակտի ստորագրման նախաշեմի, եկեք մեր քաղաքական, անձնական շահերը դնենք մի կողմ, գնանք Նիկոլիետ, բեռը կիսենք, Նիկոլիետ հասկանանք, այդ բեռը կիսենք, ի վերջո չարյած փոքրագույնը, որն է այդ տարբերակը։ Ինչու, եթե չարյած փոքրագույնը կա, ինչու առանց մյուս խաղացողների Նիկոլի չի կարող ստորագրել։ Ես ուզում եմ հասկանալ Տեր Պետրոսյան մոտիվացիան ո՞րն է։ Իմ խոսքով, իմ տպավորությամբ Տեր Պետրոսյան մոտիվացիան այն է, որ ազդեցի քաղաքական ուժերին, որոնք 2020-ի պատերազմից հետո են հատկապես այդ դիրքերը զբաղեցրել, դրա այդ ուժերին ոչնչացնել Նիկոլ Փաշինյանի հետ միասին։ Այսինքն տանել այս մասնակից դարձնել նոր կապիտուլյացիա։ Հա, եթե ստորագրվելու է, եթե կա չարած փոքրագույն տարբերակը, ինչու՞ Փաշինյանը չի ստորագրում միայնակ։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, հետագայում գուցե նաև Դաշնակցության, Արտավանեցյանի միացումը ինչ է տալու։ Որովհետև այդ ստորագրելուց հետո, բացի նրանից, որ դրանք ոչնչացան, դա ստորագրելուց հետո լինելու են հետևանքներ։ Նույնիսկ միջև ստորագրելը կանխատեսվում են գործողություններ։ Պետք է կարողանա մարսել, չէ՞, այդ ստորագրածը Նիկոլը։ Այս է ասում Լևոն, ասում է, եկեք մի հատ մանանենք, որ այդ պրոցեսը հարթ հասնի։ Ու ուստեղ, գիտեք, գալիս է հարցի երկրորդ մասը։ Հիմա Նիկոլը բերել է երկիրը, հասցրել էս վիճակին, ճիշտ է։ Մի կողմից հասկանալի է, որպեսզի ավելի վատ վիճակ չունենան։ Այո, մերժելով բոլորին, պիտակավորելով, մեկին սարքելով դավաճան, թշնամի, չգիտեմ, դիզերտիր, ինչ ասես ասել, այ հիմա ասում եմ, եկեք բան անենք, հլը միասին անենք։ Այսինքն այս դեպքում էլ մի ուրիշ հարց է առաջ գալիս։ Արդյոք մենք վստահ ենք, որ այն առաջարկները, որը հնչեցվում է, արվել է, օրինակ Ռուսաստանի եւ Ամերիկայի կողմից, ինչի մասին խոսեց Տեր Պետրոսյանը, իսկ խոսեց դրա մասին հավանաբար, ուրեմն տեղյակ էր, չէ՞, որ այդ կողմերից առաջարկներ ա եղել։ Դուք գիտեք, որ միջև մանրությունը գիտեք, որ երկու կողմից տարբեր առաջարկներ ա եղել։ Չի եղել, ենթադրվում է, ենթադրվում էր, բայց պաշտոնական հայտարարություն չէր եղել, ոչ Ամերիկայից, ոչ Ռուսաստանից նմանատիպ հայտարարություն չէր եղել։ Հետևաբար Տեր Պետրոսյանը առաջարկների մասով գոնե տեղյակ է գործընթացից, ես չգիտեմ։
Քոչարյանը Սարգսյանը տեղյակին թե չէ։ Գնաց որ տեղյակը ինքն էլ չի վստահում, որ Փաշինյան ճիշտ է հասկացել այն ինչ իրեն ասել են դրսում։ Եվ հետո ասում է եկեք գնանք հասկանանք։ Հիմա ես չգիտեմ օրինակ Փաշինյանը ճիշտ կներկայացնի այդ առաջարկները, թե էլի կխափի, կմանիպուլացնի մասնավոր, որովհետև այս ողջ ժամանակահատվածում մենք մի բան ունենք մենակ, վստահ։ Համոզվել ենք բազմիցս ու դեռ համոզվում ենք, համոզվելու ենք քանի սակա, որ ինքը անընդհատ խափում է։ Հիմա որն է երաշխիքը, որ բոլորը նստեն մի սեղանի շուրջ, այդ առաջարկները նույնությամբ կներկայացվեն, ինչ կա։ Բայց միևնույն ժամանակ ես չեմ էլ կարող բացառել, որ այո, վիճակը արդեն այնքան տխուր ու օրհասական է, որ ստիպած լինի ներկայացնել։ Դրա համար սպասենք երկրորդ և երրորդ նախագահների արձագանքներին, հետո արդեն ընդհանուր գնահատական կտա։ Հիմա ձեր մասին հայերենի կուսակցությունը դիմադրության շարժման ինչ-որ ընթացքից դուրս եկավ, որից կարճ ժամանակ հետո ավարտվեց այդ շարժումը փողոցային պայքարը համենայն դեպս, և դուք հայտարարեցիք, որ ձեր պլանավորմամբ այդ պայքարը իրականացնելու, չնայած այդ հայտարարությունները ակտիվ գործողություններ չեն տեղի ունենում։ Հիմա ինձ համար տպավորությունը, չնայած ես գիտեմ, որ այսպես կուլիսային գործընթացներին կարծեք թե ձեր կուսակցության առաջնորդը մասնակցում է Արթուր Վանեցյանը, ինչ-որ քննարկումների, գուցե նաև որոշումների կայացմանը, բայց Արթուր Վանեցյանը խաղից դուրս է, թե կա խաղ, որին ինքը մասնակցելու է։ Շատ կարևոր է, որպեսզի հասարակության հետ քո շփումներում, քո գործողություններում, քո կոչերում չտանես շարունակական հիասթափությունների։ Հիմա ուզենք, չուզենք, ինչքան էլ դա ցավալի է, բայց փաստ է, 30-40 հազարանոց հանրահավաքներից դիմադրության շարժման վերջում մնացել էր ասենք 3-4 հազարը, 10%-ը, դա փաստ է, չէ։ Իսկ ինչի՞ ա մնացել։ Դուք որպես հավաքական ընդդիմություն անմրցելի եք ժողովրդական ցասում չեզոքացնելու առումով։ Ես այդպես չէի, այդպես չէի ասի, հավատա նախագահի և երրորդ նախագահի թիմերը։ Ես վստահ ասում եմ, որ և մենք, և երկրորդ, և երրորդ նախագահի թիմերը անկեղծորեն բոլորս ուզում ենք, որպեսզի այս իշխանությունը հեռանա։ Բայց միշտ էլ ասել եմ, չեմ թաքցնում, որ այո, այդ ուզելը մի բան է, բայց մոտեցումները, պատկերացումները այլ են։ Այսինքն, ինչ անենք, գնանք մասնակցենք մի պրոցեսի, որը շարունակությունը չենք տեսնում։ Իսկ արդյոք մենք վերլուծել ենք, հասկացել ենք, թե ոնց եղավ, որ 40 000-ը դարձավ 2-3 000 կամ 4 000։ Դա Արթուր Վանեցյանը խաղից դուրս է, թե ոչ։ Ձեր հարցին եմ պատասխանում։ Հետևաբար այն գործողությունները, որը որ անում է ընդդիմադիր տարբեր ուժեր, այդ թվում և հայրենիք կուսակցությունը, պետք է լինի որոշակի հաշվարկների հիման վրա։ Մենք չենք կարող, եթե մենք խաղից դուրս լինենք, մենք կհայտարարենք, որ դուրս են գալիս պրոցեսից, կասենք դե գնացեք, արեք, չկա նման բան, ապակենտրոն պայքար է, ու հեչ պարտադիր չի, որ ամեն առիթով ուրեմն դուրս գանք Երևան, կասենք, չգիտեմ, օրը մեջ, կուսակցությունը, որ ապակենտրոն պայքարը շարունակում է, բայց իրար դեմ եք պայքարում ապակենտրոն։ Շարունակում են տարբեր հանդիպումներ, հարցազրույցներ, այսինքն մենք քաղաքացիները շարունակում ենք աշխատել, իսկ Վանեցյանը կներեք այն կալիբրի քաղաքական գործիչ չէ, որ ամեն մի փոքր իրադարձության վերաբերյալ դուրս գա ու սկսի հայտարարություն։ Փոքր իրադարձությունից Պարոն Վանեցյանի կարծիքով։ Իր Facebook-յան էջում հիշեցնում էր նախքին, այսպես, որովհետև մարդիկ դեռևս չեն հասկացել, որովհետև հասարակությունը և ընդդիմությունը, նո հասարակության մեծ մասը կամ առնվազն զգալի մասը չեն կարողանում գալ որոշակի ընդհանուր հայտարարի ու հասկացվածության, որովհետև եթե ընդդիմությունը հասարակության համար ընկալելի, ըմբռնելի առաջարկներ, լուծումներ առաջարկեր, այսօր Նիկոլ իշխանության չէր լինի։ Բան արդյունա, հիմա… Չկա, չէ այդ առաջարկներ, բա պետք է խոսենք հասարակության հետ։ Հիմա աշխարհագրական… Կներեք, միակ շատ կարևոր բան եմ ուզում, ասել եմ, հիմա խոսելուց հիշեցի, երբ պատերազմից հետո նոր է սկսում հայրենիքի փրկության շարժումը, մենք դուրս էինք գալիս փողոց քայլելու, ես հիշում եմ նույն ընդդիմությունից որոշ մարդիկ առաջի շարքերում երևալուց խուսափում էին օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով, որովհետև վստահ չէին
Te înșpăs când cali hasara cu ceuna idens. Dar bai, ca acăcan, ujeri, ericat și șnerov, iar vor caliu mai încara și șarcherov, hai te rar tu mirin când ce nu mai cât hantiră ciuning. Vor mezi ca sen, ai, ce gidem, duja manaki în erele, se simți paștoni, în harastațele, ești ce merel, ce harastațele, în ce încaroasel, uim neman martia, ce încaroasel, vor jamanaki în amenici, anarta ruțiune, ce gidem, corupția amenici, mane care, luremen, spes, asele glava, artareațele, chevaile. Se că mai bat caile leng. Mai că mi ferov ce ai tarra cum vor, de aia sunt șnachin, mars pe taurem în încă, ce gidem, meți resursne luni, hasara cu teselen, că într-o ziune regele teselen, că vin resursuni. U teselen, nor, vor, nachin mars pe, nachin pat gama vor, nachin ce gidem, tara pe, nachin iesi mici, ca ni zaine în care o vață, lurema stana, lirent, hamai, trăiți. Păi teselen, vor, ne-ai ca o vață, nu ne-ai nalies, ce musum, cavliții, bolorin, lurema nu-i hartuțian, mergi de nel. Ne pe sfor, eu uite că inci. Ban ce el, ne pe ce el, vor, hasara cu țianet și pumă stați fața mea. Adi muțean umer. O să luăm la haganării masin, vor te. Că ne rechet, nici. Ce toveți ca avarte? În ce am dat aici pe mare masă în asum? Te martic vor așa că e carțrati pe un an alov, în dimuțean aici ca mai în ergațuși și masin. Un aer zugaer, Իշխանության կողմից վարվող տեղեկատվական տերորը ինչ որ միֆեր բաներ է ստեղծել հասարակության մոտ ու դիմությունը չի կարողանում ուրեմն այդ տեղեկատվական գրոհին պատասխանել ու հասարակության հետ ավելի լայն շփում ստեղծել։ Դե պատասխանի կարճ տարբերակը վանացան խաղից դուրս չէ։ Իհարկե դա քննարկելու բան է։ Շատ հիմա երեք նախագաների մասին ուրեմն երկրագնդի վրա աշխարհագրական մի կետ կա որը կոչվում է Բերմուդյան երանգյունի, այնտեղ տարբեր նավեր են կորում, ինքնաթիռներ են կորում եւ անհասկանալի իրավիճակ է։ Հիմա քանի որ երեք նախագաները մշտապես մեր քաղաքական կյանքում կան, ինչ Հայաստանը անկախ է։ Հիմա ձեզ համար կա տպավորություն, որ այս երեք նախագաների ֆորմատը նման է կարելի անվանել հայկական քաղաքական դաշտի Բերմուդյան երանգյունի, որտեղ ամենալավ գաղափարները գնում եւ կործանվում են։ Ինձ համար կա փաստ, անկախ դրանից երեքից ով է մեղավոր կամ գուցե ես։ Ինձ համար կա փաստ, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է լինել երկրի վարչապետ։ Երեք նախագահները կլինեն, մենք կլինենք, չգիտեմ, այլ քաղաքական ուժեր կլինեն, մեզ չի հաջողվել հեռացնել Նիկոլին, ու չի հաջողվել հասարակության համար, ինչպես քիչ առաջ նշեցի, դառնալ ավելի ինկալելի ու հասկանալի։ Կոտրել են միֆերը, որ կա որտեղ գիտեք նախքին բոլոր իշխանությունները շատ բացեր են ունեցել, բայց այդ բացերով, խնդիրներով, թերություններով, մեղքերով հանդերձ այս իշխանությունը այնքան ուրեմն այդ ամեն ինչը հազարապատկել է, որ ուրեմն ընդդիմությունը չի կարող դառնալ անկալելի։ Հիմա օրինակ մի հասարակության մի մասը ասում է թող գա նախքին այս ինչ նախագան, այն մյուս նախագան, չէ՞ իշխանության հետ վերադառնա։ Որոշները ասում են մենք երանությամբ ենք հիշում անցյալը։ Որոշները չեն ուզում Նիկոլ Փաշինյանին, բայց չեն ուզում նաև նախկին նախագաների վերադարձը։ Նույնիսկ մեզ մեղադրում են, ասում են, ինչի ուրեմն դուք առանձին չեք բանանում երրորդ ուժ, ասում են, բայց մենք ինչի պետք է երրորդ ուժ հայտարարենք։ Մենք ընդդիմադիր ուժ ենք։ Իսկ ով ասել ընդդիմությունը միայն, ասենք, նախկին այս կամ այն իշխանության քաղաքական ուժերն են։ Ով ասել դրա մասին։ Իսկ ով ասել, որ մենք պետք է երրորդ ուժով հանդես գնանք։ Մենք ընդդիմություն ենք, հետո ինչ որ նախկինում չենք եղել իշխանություն։ Ու հիմա էլ իշխան։ Հիմա ինչ է, նախագաների այս ընդհանրապես քաղաքական դաշտի իրաց ներկայությունը Բերմուդյան երանգյունի է, թե ոչ։ Եվ արդյոք շանս կա, շանս տեսնում եք այս ֆորմատը, քանի որ կա, որ դա լինի վերջապես նախագաների համագործակցություն այդ երանգյունին դառնա Նիկոլ Փաշինյանի կործանման Բերմուդյան երանգյունին, թե ոչ։ Ես կուզեմ երեք նախագաների ֆորմատը հաջողի, ասել, որ հաջողության ուրեմն աստիճանը բարձրացածը ձերս կմնամ առայժմ նման գնահատականեր հնչեցնելու, որովհետև էլ եմ ասում, երբ որ այդ ֆորմատը նախաձեռնում էին, Տեր Պետրոսյանին էլ հրավիրում էին ֆորմատում մասնակցելու, պետք է նաև հաշվի առնեին հնարավոր
ուրեմն տարբերակները գուցե հաշվեն առել, մենք դեղեր չենք, դե համար եկեք սպասենք, այսքան դեռ չի բացառում, որ դա լինի Փաշինյանի գործանման եռանկյուն, ես ուզում եմ դա լինի, ես շատ կուզեմ դա լինի Հայաստանի փրկության եռանկյունին, չգիտեմ, քառանկյունին, բազմանկյունին, հիմա լավ, հանդիպումից առաջ որը նշանակում է Նիկոլի հեռացում, այդ 2020-ին առաջնորդ Արտուր Վանեցյանը գրել էր Աստծով, պարոն Վանեցյանը այդքան հավատացյալ է, թե հավատում է երեք նախագաներին, պարոն Վանեցյանը միանշանակ հավատում է Աստծուն, գիտեք, լավ արդ ստեղծեցիք այս մասին խոսելու, մենք շատ ենք հեռացել, մենք մեր հավատքից շատ ենք հեռացել, անկեղծ եմ ասում, շատ ենք հեռացել մեր հավատքից, մեր եկեղեցուց, թաղվել ենք ատելության, թշնամանքի, չկամության հորձանուտում ու չեն կարողանում դուրս գալ։ Այ եթե մի քիչ այդ հավատքը մեր վերականգնվի առաստված, կհավատանք նաև ինքներս մեզ, հետևաբար կհավատանք նաև, որ մենք ինքներս կարող ենք փոխել մեր ճակատագիրը, ոչ թե ասել, դե այդ ամեն ինչ որոշված է, դե նախկիններն էին արել, դե բա ինչ անենք, բա դե հույս չկա, ախր բոլորն էլ նույն են ու նմանատիպ բան, այսինքն չկա այդ հավատը մեր մեջ։ Ինչ վերաբերում է գրառմանը, որ արվել է Վանեցյանի կողմից, կապ ունեն կազմակերպական աշխատանքի հետ, պարզ հայտարարվել է, ովքեր են, ով է հայտարարել, նախաձեռնել կաթողիկոսի ուրեմն միջնորդությամբ տեղի ունենում հանդիպումներ, մենք էլ ունենք, ունենք, ունենք ակնկալիքներ, մենք էլ ենք ուզում, որ դա ստացվի, այնպես չի, որ մի գործընթաց, որտեղ մենք չեն գնում, չեն երևում, ուրեմն ասում ենք, դե լավ, թույլ չստացվի, այսինքն այդ դեպքում կներեք էլ ինչ միասնական ընդդիմություն, էլ ինչ Նիկոլի դեմ պայքար, այդ դեպքում կլինի ինչ-որ աթոռի կռիվ, այդ դեպքում ուրեմն ես չպետք է հարգեմ իմ կուսակցությանը, չգիտեմ, մյուսը չպետք է հարգի ինձ, եթե ես խնդիրը դնեմ, կամ մեր կուսակցությունը դնի, կամ մենք են, կամ Նիկոլը, եթե մենք չենք, ուրեմն թող Նիկոլը մնա, մենք միշտ ենք ասել, որ պատրաստ ենք քննարկելու միասնական թեկնածուի հարցը, մենք չենք ասել կամ Վանեցյանը, կամ մենք այդտեղ անելիք չունենք, ու մենք ժամանակին, որպեսզի նույն դիմադրության շարժման այդ կողմից հայտարարված հանրավակները, որ արում էին Ֆրանսիայի հրապարակում, որին մենք էլ միացանք, մասնակցում էին, արել ենք շատ կարևոր առաջարկներ, որը շարժումը հաջողի, այդ առաջարկները կամ մի գուցե ամենակարևորը այդ առաջարկներից, չենք համարել, որ ստացել է ադեկվատ պատասխան կամ լուծում, մենք շարունակել ենք մեր ճանապարհը, չենք խոսել դրա մասին, բայց ես վստահ եմ ժամանակը կգա, մենք ավելի բաց կխոսենք, որպեսզի շատերը հասկանան։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Արտյոմ, հետաքրքիր է ձեզ լսել, ես հիշեցնեմ, որ զրուցումի հայրենիք կուսակցության անդամ Բաբկեն Հարությունյանը, ցտեսություն, կհանդիպենք։